Սցենար համար 1։ Նիկոլ Փաշինյանը հրավիրում է Նարեկ Կարապետյանին։ Ասում է՝ հարգելի պարոն Կարապետյան, Սամվել Կարապետյանը դադարեցնում է իր ակտիվությունը, դուք բոլորը դադարեցնում եք ձեր ակտիվությունը, փոխարենը ազատ է արձակվում։ Եվ Այսինքն կգնաք տենց գործարքի։ Ո՞նց եք կարծում։ Ձեզնից չեմ սպասում։ Շնորհակալ եմ։ Դա չէ։ Իշխանության հետ, բացի այդ պետության եւ պետականության ատրիբուտները սահմանադրական պահելուց, ուրիշ բան չեք ակնկալում։ Պետության ատրիբուտները հնարավոր է դեկլարատիվ բոլորը ասեն։ Մենք ռեալ առաջարկում ենք ազատ ընտրությունների եւ հետագայում ազատ ընտրությունների կոնցեպցիան իրար հետ մշակենք։ Հիմա իրենք կասեն, որ ընտրությունը միշտ ազատ են, եւ մենք էլ կարանք, օրինակ, գնանք քաղաքներից մեկը եւ տեսնենք ինչ են ասում ազատ ընտրությունների մասին մեր հայրենակիցները։ Ընտրությունները հնարավոր է, ընտրությունները ազատ են տեղում։ Ես հաստատ ընտրության իրավունքը հարց է որոշելու, քո ձայնը չի կորելու, բայց մարդկանց իշխանությունը երբեմն ճնշում է, բռնաճնշման է ենթարկում, որպեսզի կարծիք չարտահայտեն, երբեմն չէ, շատ հաճախ։